երկեր մեդիա խնդրեմ ապա նաբրամյան երեք մոսկովյան հանդիպմանը ալիև ալիևը հայտարարել է որ ռուսաստանն է եւս աջակցում է զանգեզուրի միջանցքի գաղափարը որին որին Պուտինը չհակադարձեց, հա, քանի որ խորթարնական ընդդիմությունը աչքի են գնում։ Հա, Ռուսաստանին ավելի քիչ են քննադատում։ Ձեր գնահատականը։ Ինչու ինչու է Պուտինին եւս ձեռնտու այս Սանգեզուրի միջանցքի գափարը եւ արդյոք Ադրբեջանի հետ Ռուսաստանը պայմանավորվածության է եկել Սանգեզուրի միջանցքը կողորկելու։ Անկիցսոց այդքան էլ չեմ quisում ձեր հարցի դերման այն հատվածը, որը վերաբերում է անդիմություն, այսքան այն պետությանը քիչ կամ շատ քննա դատելon։ Առասարակ անդիմությունը խորթանական եւ արտախորթանական բազմաշերտ է, յուրական ճյուրը ունի իր մտեցումները, որ ի դեպ նաեւ արտահայտվել է այդ քաղաքական ուժերի իշխանության եղած ժամանակահատվածում եւ այս դեպքում բնականաբար չեմ quisի, որ գոնե մեր քաղաքական ուժի պարագայում կա որոշակի անդրոգական մոտեցում այս կամային երկրին քննադատելու կամ չքննադատելու առումով։ Սա 1։ Երկրորդը, տեսեք, Արցախի հարցով բանակցային գործընթացի կամ ներկայումս թե ունեցող այս process-ների հիմքում Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարություն այն մասին, որ Հայաստանի իշխանությունը, Հայաստանի կառավարությունը եւ հենց ինքը Նիկոլ Փաշինյանը պատրաստ է շանաչել Արցախը ադրբեջանի կազմում։ Մնացածը արդեն հետևանքներ են, որոնք այսօր մենք քննարկում խնա, ենք, որովհետև կոնկրետ միջանցքի հետ կապված կամ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված իրավիճակը հետևյալն է՝ Ադրբեջանը հայտարարել է, որ իր մտեցումը այն է, որbiz Հայաստանը Արցախին կապող եւ Հայաստանի միջոցով Ադրբեջանը դեպի Նախճեվանի կապող այդ երթուղիները պետք է ունենան միևնույն ռեժիմները եւ այս փուլում ադրբեջանական հանցագետի տեղակայում Հայաստանը ադրբեջանի կապող այս միջանցքում չի բացառվում որ իրականացվել է այդակայում դա թանկ ծախելու եւ լրացուցիչ իր հավաքնությունները տարածքային բավարարելու առումով այս պահին դժվար է ասել թե իրականության մեջ процеսը ի զեվ կընթանա այդտեղ հրաապարական ձևով նաև Հայաստանի իշխանություն ներկայացնող Նիկոլ Փաշինյանը ասում էր որ նման պայմանավորումներ չունեն ակնհայտորեն Միջանսկի հետ կապված կա, կա նոեմբերի 9-ի փաստաթուղթ որը հստակ սահմանում է թե ինչը ինչ է սահմանում որտեղ կամ միջանց հասկացողությունը կա եւ ինչ են իրենց ընդհանրում այդ ռեգիոնալ ապա շրջափակում աշվածը Խնդիրը այն է, որ Ադրբեջանը վաղուց ոչ մի, մի շեղվել է շեղվել 2010-2020 թվականի նոեմբերինի այդ պայմանավորվածություններից, հանդես է եկել նոր տարածքային պահանջներով, որոնց մի մասը բավարարվել է խաղճանապարով, մի, մի մասը ագրեսիայի հետևանքով, եւ չկա որևէ երաշխիք, հատկապես երբ այսօր այս իշխանությունը իշխանության ղեկին, որ ադրբեջանական պահանջատիրությունը չիաճի նոր պահերներ չեն առաջադրվել։ Եվ այս այդեմ նույնիսկ փաստաթղթավորված, այսինքն գրավոր կամ բանավոր ձերբերված պայմանագրություններից դուրս ադրբեջանական պահանջները գյանկի չեն կոչվել։ Համարին դեպքում ես այս պահին չեմ ուզում այդքան կենտրոնանալ այդ ադրբեջանական պահանջի հետ, այս մենակային պատճառով, որ ինչպես իմ խոսքի սկզբում ասացի, այստեղ կա բավականին մեծ խնդիր դա է, որ Հայաստանի իշխանությունը հրաապարակային արդեն իսկ կազմագրել է, որ պատրաստ է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, միបան ինչի իդեպ երկար ժամանակ փորձում էինք նաև հասնել հասարակության լայն զանգվածների մի մասը իշխանության ներսից է փորձում, այսպես ասեմ, խուսափել, խուսանալ, ասելով ասել, որ իրականում սխալ են հասկանում, իրականում Արցախի անձնական գործընթացը որակարգում ունի, փորձում են հերկել եւ այլն, բայց արդեն հասարակության համար շատ ակնհայտ դարձա, որ այս իշխանության նպատակը 18-ից հետո չի փոխվել, դա է եւ նա գնում է հետևողական այս օրակարգի իրացմանը։ Պարոն Աբրամյան, բայց ես հարցնում եի Ձերդ պարոնությամբ Ռուսաստանն եւ Ադրբեջանն ունեն պայմանավորվածություն Զանգեզուրի։ Ռուսաստանի նախագահ ավելի ուշ նաեւ հայտարարեց, որ իր քրոշումները Արցախի հարցով չի փոխվել, եթե չեմ սխալվում, դա Ա, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև երկու հանդիպումից հետո է ասած որ դիկորոշումները ինչպեսին եղել են դրանք փոփոխության չեն ենթարկվել իսկ Ռուսաստանի դիկորոշումը արտահայտված է երրակոն փաստաթղթով որտեղ այդ փաստաթղթիկում է Ռուսաստանը ինչը ենթադրում է որ Ռուսաստանը այլ բան չի պայմանավորվել Ադրբեջանի հետ ինչը նախատեսված է նոեմբերի 9-ի փաստաթղթով